Հիմա ի՞նչ ճանապարհը տանում է դեպի այդ հանքավայր, որտեղ որ հայտնաբերվել է ապօրինի ընդերկօգտագործման դեպքը։ Արագածոտնի մարզի Կաթնախբյուրի վարչական տարածքում տուֆի ապօրինի արդյունահանման դեպքը բացահայտել են բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի արագածոտնի տեսուչները։ Տարածքը նրանց հուշել է քարերով փակված դեպի հանք տանող այս ճանապարհը։ Տեսուչները փաստն արձանագրել, անմիջապես դիմել են ոստիկանություն։ Թարնի բաժնի աշխատակիցների կողմից կապարակնքվել են քարքտրող մեքենաները, բացառելու դրանց հետագա շահագործումը։ Այնուհետև քնչական կոմիտեի Թալինի բաժնի աշխատակիցները, որոնք տեղում իրականացնել են զննում և նախաձեռնվել է քրեական վարույթ։ Թե որքան ժամանակ է Կաթնախբյուրի այս տարածքն արդյունաբերման համար օգտագործվել, որքան է կազմում ընդհանուր տարածքը, օգտակար հանածոյի ծավալը, շրջակա միջավայրին, հողի վերին շերտին պատճառված վնասը, մասնագետներն ուսումնասիրում են, կներկայացնեն քնչական կոմիտե։ Տարածքում սահմանվել է ոստիկանական հսկողություն։ Դեռևս պարզ չէ ով է իրականացնողը, այստեղ արդյունահանվել է տուֆ քար օգտակար հանածոն, ներկայումս իրապա մարմինները նախաձեռնել են պարզելու իրավախախ տանձին կամ անձանց։ Տեսչական մարմնի մասնագետները ստուգման պահին հանքի տարածքում հայտնաբերել են նաև քար կտրող սարքավորումներ ու մեքենաներ։ Արդյունահանված տեղափոխված պաշարների ծավալները տեսուչները կհաշվարկեն ու կներկայացնեն նաև պետական եկամուտների կոմիտե, քանի որ պետք է հաշվարկվի պետությանը պատճառված վնասը։ Մեր կոմից կատարվել է համապատասխան ուսումնասիրություն և պարզվել է, որ այս հատվածում ուրեմն ընդերք օգտագործման շահագործման թույլտվություն, լիցենզիա տրամադրված չէ։ Իսկ ընդերքի օգտագործման շահագործման իրավունք օրենքով տրամադրում է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնից տեղեկացրին միայն 2022 թվականին այդպիսի 12 դեպք է բացահայտվել, 10-ով պակաս 2021-ի տվյալներից։ Հիմնական խախտումներն արձանագրվել են Արարատի, Արմավիրի ու Արագածոտնի մարզերում։ Հովանես Վարդանյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր,